են, Քոչարյանը պահում է։ Քոչարյանը բոլորին պահում է։ Գերիներին, գերիներին։ Այո։ Քոչարյանը ինչ լծակ ունի գերին պահելու եւ գերիները որտեղ իրա պատվալում է պահում։ Սերժիկի կնիկը ուր է։ Սերժիկի կնիկը խի մեռավ ու թաղվավ ու թռավ։ Երեխեքին ծախեց, ուր է։ Ինչ երեխա ծախեց։ Ինչ է նշանակում Սերժիկի կնիկը ուր է։ Ոչ մի բանի համար չես։ Դու ոնց երկնքից իջած ես, աղջիկ ջան։ Դու ոչ մի բան համար չես։ Չէ, մի հատ գերիներից նորից խոսեք, շատ հետաքրքիր է։ Գերիներով էլի ասեք, էլի դուք մտածում եք Ռոբերտ Քոչարյանն է պահում գերիներին եւ Մենք չենք մտածում, Մենք չենք մտածում, մենք մտածում ենք, որ իրանք են ասում, մենք որ նստենք, ես որ նստենք, մենք որ նստենք, գերիներին հետ են բերելու։ Ասում է Քոչարյանը նստի, վաղը Նկատի ունեն, եթե մենք ունենայինք այդ լծակները բանակցելու, այո, կարողանային բերել։ Հա, չէ լծակը։ Բայց կներեք, Ալիևին ասում են Փաշինյանի աղբերն է, այդպես են ներկայացնում։ Մի հատ, Ալիևին մի հատ նայ Փաշինյանի աչքերին, ասել։ Նրան հայացքով նայում ես, բավական է։ Փաշինյանի աչքերին, դու տես Փաշինյանի աչքերից, էդ իրա թախծոտ աչքերը, էդ Արևս, դու Բադոյան ջան, դու լավ ջոկում ես մորը, որից հետո դու Փաշինյանի կողմից ես։ Դու այո, այո, ես բան չեմ ասել, դու լրիվ փաշինյանական ես։ Հա, իսկականից ընտրել եմ իրան 18 թվին։ Ու ընտրելու եմ։ Ու ընտրելու եմ իրան։ Նորից եմ ընտրելու։ Ու ընտրելու եմ։ Մենք իրան հավատում ենք, մենք իրան շատ ենք սիրում։ Ու նորից 10 հոգով է գալիս մեր հարազատներով ընտրելու ենք։ Շնորհակալ եմ շատ։ Անկեղծ եմ ասում։ Ամենաշատ դիտվող նյութը սա լինելու։ Հա, ցավդ տանեմ։ Ու խնդրում եմ Facebook-ով Անահիտ Մկրտչյան կգցես ու կասես Նորոյան Ատլաս։ Անահիտ Մկրտչյան, բալես։ Սամաղարից։ Սամաղար։ Դեղակերտ։